Արտալայի ամրոցի տարածքում խորովածի մրցույթների անցկացումն ավանդական է դարձել։ Եթե երկու շաբաթ առաջ լավագույն խոհարարներն էին ցուցադրում իրենց ունակությունները հայկական խորոված պատրաստելու համար, այսօր մրցում են լրատվամիջոցների ներկայացուցիչները եւ ժյուրիի դատին հանձնում իրենց իսկ ձեռքով պատրաստած խորովածը։ Վերջերս կազմակերպված խորովածի փառատոնը իր արձագանքներով հետաքրքրել է ոչ միայն հանրապետության մյուս մարզերին, այլ նաեւ Ռուսաստանի Դաշնության բարբեկյու ասոցիացիային, որն էլ կօգնի մեր հանրապետությանը անդամագրվել համաշխարհային համանուն կազմակերպության ու դուրս գալ միջազգային ասպարեզ հայկական խոհանոցով։ Ոնց որ Ռուսաստանում մենք սկսեցինք Կրասնագորսկից եւ Կրասնագորսկը իր անունը գրել է Ռուսաստանի բարբեկյուի շարժման մեջ, ոնց էլ աղթալան կդառնա, որովհետեւ կարծում եմ եւ համոզված եմ եւ կաշխատենք բոլորս միասին, որպեսզի շարժումը զարգանա, դուրս գա միջազգային հարթակներ, ներկայացվի Հայաստանը պատշաճ մակարդակով, բայց աղթալան արդեն իր ֆունդամենտալ տեղը զբաղացրել է։ Բարբեկյու ասոցիացիայի հաշվարկներով հայերը խորոված սկսել են անել դեռ 4000 տարի առաջ, եւ միջազգային ասպարեզում իրենց բազմադարյա փորձը կարող են փոխանցել ծանոթանալ նաեւ նորարարություններին։ 100%-ով համոզված են, որ կարող ենք մենք ունենալ նաև այդ բրենդ հասկացողությունը, կարող ենք նաև մենք շրջանառել խորոված լավաշ, այստեղ կուզեմ նաև նշել, որովհետև կարծում եմ, որ խորոված առանց լավաշի այնքան էլ լավ չի դրսևորվի, եւ այստեղ բացառիկ այս լավաշի հետ միացնելով բացառիկ արդեն կարող ենք ունենալ այսպես մենաշնոր, կարծում եմ։ Մինչ Աղթալայի ձեռնարկած խորվածի փառատոնը իր հետաքրքրության շրջանակներն է մեծացնում, Աղթալայի բնակիչները մտածում են, թե էլ ինչ միջոցառումներ կարող են ձեռնարկել, որով կզարմացնեն հանրապետության մյուս մարզերին ու նաև սահմաններից դուրս։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։